պատահականություն չի ստեղ մեր փակվելը ու այս նկարը։ Այդ նկարն էլ արդեն լերվերից վրա ազդում է։ Սար, սպասի, բան կա գրած։ Իսկ թվաց դու այդ տղային ճանաչում ես, ճիշտ չէ՞։ Քնեզը արդեն են, 8 տարի հետո հիշել են, որ Արսենին հավայի տեղը փորն ենք տվել։ Արսեն Բաղդասարյան, չկատարած հանցանքի համար անհասկանալի պայմաններում մահացել է բանտում։ Բոլոր նրանք, ովքեր կապ են ունեցել այս գործի հետ, պատասխան են տալու ինձ հենց իրենց մահով։ Արսենը մարդ ասպանել ու դրա համար էլ իրեն դատել են։ Ո՞ս ասա։ Աղվեսը պոչի նավը կաբերում։ Բարու ես ասել, ու ասա։ Կասեմ, ժամանակը կգա, ամեն ինչ կասեմ։ Մենք ամսի քանիսին եկանք դատի ձեր։ Դեկտեմբերի 27-ին։ Գրած է, դեկտեմբերի 27։ Հետրվարի 6-ին էլ սպանել եմ։ Ինձ թվում է միջև այդ օրը մենք բոլորս մեռնելու ենք։ Ես կսպասեմ։ Քավարան, այսօր ժամը 21-ին Armenia Premium-ի եթերում։